Ձեր շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, այսինքն մեզ կարող եք հետևել Անժելա Թովմասյան եւ Հայելի Ակում YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է Արամ Գասպարի Սարգսյանը։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես ծանր սարսափելի օրեր ենք ապրում։ Ես Երևանից ներկայացրած լուրերը փոխանցեմ հիմա, որպեսզի հասկանանք, թե այս ամեն ինչը, այս ամեն ինչի ողջ շղթան։ Ուրեմն 3 ցերեկ այս ԱՀՀ-ից ինֆորմացիա է տարածում։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդումը 3 Հայաստանը իբրև Զանգեզուրի շրջանի Կովկասին ուղությամբ, Կովկասականի ուղությամբ խախտվել են հրադադարի պահպանման ռեժիմ։ Ադրբեջանական կողմը նշում է, որ պետական սահմանապահ ծառայության զորքերից 1 վիրավոր ունեն։ Իհարկե, սա չի հաստատվում, դրան զուգահեռ Ադրբեջանի նախագահ Ալիևը գրառում է կատարել, որ նույնն է բովանդակ, ինչ որ եղել է 2023 թվականին։ Այնուհետև քիչ անց, մի քանի ժամ հետո ադրբեջանական կողմը իբրև թե տեսանյութ է տարածում, որտեղ ցույց է տալիս, որ այս կողմից իբրև թե կրակոսներ են եղել։ Հայկական իշխանական հրատամիջոցները պատմում են, որ ՊՆ-ն ուսումնասիրում այսօրվա միջադեպը, կրակելու հրաման չի եղել։ Եվ եթե կրակոցը հաստատվի, դա կարող է լինել միայն ինքնագործողությունների արդյունք։ Մեր ՊՆ-ն այսպիսի բան ասում, որ այսպիսի բան չկա։ Այնուհետև այդպիսի մի ադրբեջանական լրատվամիջոցների տարածած տեղեկատվությունը Հայաստան-Ադրբեջան պետական սահմանի կապան Զանգելան կամ Կովսական հատվածում փետրվարի 12-ին հայաստանցի դիրքապահների կողմից գրակ բացելու մասին այդ ամենը հետաքննվում է ՊՆ-ն տարածում։ Վերադարձ հրամանատարության կողմից գրավոր հրամաններով հստակ սահմանված են այն դեպքերը, երբ զինծառայողը իրադրությունը գնահատելով կարող է կամ պարտավոր է կրակ բացել որոշում կայացնել։ Նախնական տեղեկատվությամբ փետրվարի 12-ին տվյալ տեղամասում նման իրադրություն արկա չի եղել։ Այս հանգամանքը հաստատվելու պարագայում հրամանը խախտելու դեպքում խնդրում ուշադրություն, պարոն Սարգսյան, ՊՆ-ն ինչա տարածում։ Մեղավորները կենթարկվեն պատասխանատվության, այսինքն եթե հանկարծ համարձակվեն այս կողմից ինչ որ կրակոց լինել։ Դրա համար սա ասում են նաև, ես հիմա ձեր կարծիքը կգրեմ, միչև այս գիշերվա դեպքերը ներկայացնեմ, որ սա ինչ որ իմաստով փորձում էին այսպես զգոնության չափը կամ ադրբեջանական կողմը սա տարածում է, որպեսզի հասկանա, թե հայկական կողմը ինչի է պատրաստ եւ ինչ ասելու։ Հայկական կողմը իշխանությունն ասեց, չէ, մենք ոչ մի բան, մենք ներողություն, եթե հանկարծ կրակոց լինի կամ բան, մենք, այսինքն, մեր կողմը միայն, այսպես ասած, բան է լինելու, հանձնված դիրքերում ձեռքերը վայր դրած։ Իդեպ հիմա տեսեք, մենք երեք էսպիսի բան հրապարակեցինք եւ ինչպես դա հաստատվեց, այսինքն ակնհայտ էր, որ այս ամեն ինչ իշխան կազմակերպված բան կա։ Ինչի համար էր Ադրբեջանի այս կապիկությունները, եթե կա ճապա Ադրբեջանը Հայաստանի իշխանությանը հարցրեց, որ զինվորները քեզ չլսեն ու պատասխան կրակ բացեն, ինչ կանես, ըստ էության դա է։ Հայաստանի իշխանությունն էլ պաշտպանության նախարարության շուրթերով պատասխանեց, մոտավորապես աչքերը կհանեմ կամ իրենց կպատժեմ։ Հայաստանի մեկ այլ ուշագրավման միջանկյալ, ուրեմն Հայաստանի արտգործ նախարարությունը, չգիտեմ հասցրել եք տեղեկանալ թե ոչ, հեռացրել են իր պաշտոնական կայքից Լեռնային Ղարաբաղի հակամարտության Արցախի բաժնի բովանդակության բոլոր 4 լեզուներով ադրբեջանցիների պահանջով։ Այո։ Ժամը գիշերվա մասնախոսքը 05:30-ից սկսած Ադրբեջանը կրակ է բացել ներքին հանդի հայկական դիրքերի ուղությամբ։ Վիրավորներ ունենք։ Սա գիշերվա լուրն է։ Հիմա դուք տեսնում եք, որ ինչ կապ կա երեքվա այդ կեղծ լուրերի տարածման ադրբեջանական կողմի եւ այսպես ասած ստուգողական մի հատ բան են անցկացում, տեսնե թե մենք ինչ կասենք, ինչպես ասեցիք, որ հաստատեն, որից հետո ազատ արդեն ադրբեջանական կողմը սկսել է կրակել, այն է, որ մենք կկրակենք եւ պատասխան կրակ չի լինի, եւ խնդրում եմ հետեւանքները փետրվարի 13-ին ժամը 05:30-ից սկսած Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրացքային զենքերից կրակ են բացել ներքին հանդի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, ինչի հետևանքով նախնական տվյալներով հայկական կողմն ունի վիրավորել։ Պաշտպանության նախարարության հանդես կգա լրացուցիչ հաղորդակցությամբ, սա
գիշերվա շտապ քիչանց արդեն բնուն հայտնում է ներքին հանդի ուղղությամբ ադրբեջանական զինուժի կրակի հետևանքով հայկական կողմը նախնական տվյալներով ունի 2 զոհ եւ վիրավոր բնան է հաղորդում ես այս բանով եմ էլ ես ժամանակագրության ներկայացնում եմ օրակի նյուզի տեղեկությունները ադրբեջանական զինված ուժի կրակի հետևանքով արդեն դրանից 2 ժամ հետո տարածվում է օրակի նյուզը հետևանքով հայկական կողմը ունի 3 զոհ եւ 2 վիրավորի մասին է խոսքը դիրքերի գնդակության հետևանքով զովասները երկրպագ կամավորական միության անդամներ են մեր տեղեկությունները ադրբեջանցիների գիշերը հարձակվել են այնույն դիրքի վրա որից 3 կրակեր հարձակվել իբրև թե կրակեր հարձակվել որ ադրբեջանցի զինված վիրավորվել է իսկ ազգադավի պնը այդ դիրքերի վրա ծառայական քննություններ բացել այս չարավել եւ այլ այսպես սա կանչի տարածած տեղեկատվություն է Ադրբեջանը հայտարել է, թե ի պատասխան հայկական սանդրանքի իրականացել է, զգում եք ինչ կազմակերպված է ամեն ինչը։ Ադրբեջանը հայտնել է հայկական կողմից դիրքի ոչնչացման մասին, ադրբեջանական մամուլը սահմանին կատարելու մասին ավելի շատ եւ ավելի արագ տեղեկատվություն է տալիս, քան պնան։ Էս արդեն մեր լրատվամիջոցներն են հայտնում։ Ադրբեջանը պաշտոնապես հաստատում է անդեմ ՀՀ ինքնիշխան տարածքի իրականացած ռազմական ագրեսիան։ Այո, հաստատել է։ Այդ դիրքի պնան հայտարարել է, թե ոչնչացել ներքին հանդի մոտ տեղակայված հայկական դիրքերից մեկը նկատենք որ ադրբեջանը 2020-23 թվականին բավականին մեծ տարածք է օկուպացրել Սյունիքի մարզում այդ թվում էս արդեն արցախը չի հա լավ եք լսում արցախը տվող ու հանգիստ վերընգող տականքներ էս արդեն Հայաստանի Հանրապետությունը չնայած ես չգիտեմ ինչքան մարդի վիժված լինի որ տարբերություն դնի էլի հայրենիքի մեջ են հայրենիք եւ այս հայրենիքի մեջ բավականին մեծ տարածքի օկուպացիա Սյունիքի մարզում այդ թվում ներքին հանդի ուղղությամբ որի հետևանքով անգամ գյուղի դպրոցը գտնվում է Թշնամու Թիրախում այնուհետև կապ են հաստատել համագի ղեկավարի հետ հասել է որ ներքին հանդում դեռ լարված է շրջանի ղեկավարն ասել մարդիկ վախեցած են եւ հիմնականում տներից դուրս չեն գալիս Ադրբեջանը պնդում է, որ Արցախի օկուպացված Քաշաթաղի շրջանում հայկական զենքի պահեստ է հայտնաբերել։ Գաբրելյանովն է խոսել, անհամբեր սպասում են, որ Փաշինյանի եւ պատմության ուսուցիչ Դանակ Քաշող, երևի տենց պիտի լինի, էլի հանցագործ, ծառայության ժամանակ հանցագործ Դանակ Քաշող, մարդ այսօր մեր բանն է, մի հատ բան ուսուցիչ ուսուցչուհի, չգիտեմ ինչ գրող ու ես ինձ աղ, այսօր բնայ ղեկավարում Պապիկյանի կողմից բարեփոխված հզոր բանակը զինված արևմտյան տարբեր զինատեսակներով նորաներ ներքեր կզբաղեցնեն, ռուս մեդիա մագնատն է խոսել, անմիջապես իշնե ուշագրավ պարոն Սարգսյան, ամերիկյան Bloomberg-ը պարբերականը անդրադարձել է ներքին հանդի միջադեպին ադրբեջանական զինուժի կրակոցների հետևանքներով երկու հայ զին ծառայողը զոհվել ասում է Հայաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ ուշագրավ է թե ինչ են անդրադարձել ադրբեջանի պնոն հայկական կողմի մեղադրում է նաև Տավուշի շրջանի դիրքերից կրակ բացելու վտանգը հասկանում են չէ թե այսպիսի բաներ են արդեն իրենք տարածում Հայն ու հետև հայ զինծառայողները խոցվել են Ադրբեջան, Ադրբեջանն պարոն Թաթոյանն է հրապարակում արել, գրել է որ հայկական զին հայ զինծառայողները խոցվել են ադրբեջանական այն դիրքերից, որոնք Հայաստանի տարածքի ներսում են։ Հա, ներքին հանդը որտեղ է։ Այո։ Հիմա այս այս դրա արդյունքն է։ Քիչ անց արդեն նոր ինֆորմացիա է տարածվել հայկական կողմը ոչ թե ունի 2-3, այլ հայկական կողմ ունի 4 զոհ։ Եվ վիրավորներ։ Այսպիսի իրավիճակ, այսինքն մարդիկ, չգիտեմ, որ այստեղ պարոն Բագրատյանն էլ ասեց, այս մարդը ոնց որ ասում է, ինչ ես ուզում, ես չեմ կարողանում, այ մարդ հարցակվի, խփի, վերցրուտար, մենք ապրում ենք այսպիսի։ Մի քանի օր առաջ Telegraph-ին տված հարցազրույցում, այո, եւս մեկ անգամ հաստատեց, որ ամսի 7-ից հետո, երբ որ Ալիևը նորից կվերընտրվի, կսկսվի այն, ուրեմն, իրենց այսպես կոչված խաղաղության գործընթացը, որի արդյունքում ինքը կգա կհասնի խաղաղության։ Այդ հարցազրույցից, պարոն Սարգսյան, մոտավորապես թշվառ եմ, ողորմելի եմ, ծեծված եմ, ստոր վիճակում եմ, տհաս եմ, տխմար եմ, այստեղ վերընկած եմ, այդպես ըստ էության ամբողջ բովանդակությունը դա էր եւ բանը նա էր, բան ենք պայմանավորվել, խախտել է 3 անգամ Ալիևը խախտել է եւ պատրաստվում է, բան ոնց որ էսպես սպասելով է, այդ ամենը 1 օր հետո էսպես հարցակում են,
վերցում են եւ բոլոր ուղություններով բարեբախտաբար արդեն իսկիները արտնացել են եւ լավ կլինի, չգիտեմ, երեք հայտարարել են, որ այսօր էլ բանկան է, որ ասում են, այս մարդը այս կամ այն կերպով Հայաստանը հանձնում է։ Ինչ է նշանակում, կադաստրի անը փակվում է, հիվանդանոցը փակվում է, դպրոցը փակվում է, մանկապարտեզը փակվում է, ինչ կարելի է, բայց ամուրիշ որ օպտիմալացում։ Ինչ օպտիմալացում։ Պարզել որ ասենք մարդիկ Երկինա օպտիմալացում։ Սահմանային գյուղերը մարդկանցով բնակեցել, որտեղ մարդը առաջին հերթին իրա թիկունքում իրա տունն է, չէ՞ պահում։ Այս մարդը այսպես դատարկելով գալիս է, լավ է որ կես քայլ առաջ վարդենիստները հասկացել են, թե ինչ է տեղի ունենում։ Հիմա շատ վտանգավոր բան է, հիմա արդեն ադրբեջանցիները տարածում են, որ Տավուշի ուղությամբ, այսինքն չի բացառվում, այդպիսի գործողություններ հիմա սկսել են, էշի ականջում են ընդդիմությունն, չգիտեմ, այս հանցագործ թրքահպատակ իշխանություններ այսպես վերընկած։ Ես էլ չգիտեմ, ասելիք չունեմ, ասեք։ Ափսոս, որ հիմա մենք էլի սկսեցինք այս լուրերից, որովհետև սպասելի է, եկեք պարզ խոսենք, որ սա այսպիսի դեպքերը սպասելի են, քանի դեռ Հայաստանի իշխանությունը իրականացնում է այս պարտվողական, զիջողական քաղաքականությունը։ Ուրեմն, ինքնին հասկանալի է, սրանք չեն հրաժարվելու այդ քաղաքականությունից, ինքնին հասկանալի է, որ մենք պետք է նրանց հրաժարականը ոչ միայն պահանջենք, այլ հասնենք այդ հրաժարականին, ձևավորենք նոր իշխանություն, չի կարող այսպես շարունակվել, հանդուրժել այլևս չի կարելի, որովհետև սա արդյունքն է այս 6 տարվա իրենց քաղաքականության։ Միակ երեք ճիշտ ասեց Հայկ Նահապետյանը, գոնե վարդենիստները հասկացել են, որ գալի են բրդեն վերցնել, այս երևանցիները երբ են հասկանալու, կիրովականցիները, մյուսները են հասկանալը, որ սա, չգիտեմ, գուցե ամսվա ինչ-որ ամիսների հարց է, կամ շատ ավելի շուտ։ Ինչ վերաբերում է ընդդիմությանը, ապա ես ուզում եմ ասեմ, որ մեր միասին շարժումը, հասարակական, քաղաքական, այլընտրանքային շարժումը, իր գործողություններով գալիս է այդպիսի, այո, դիմադրողականությունը բարձրացնելուն և վերջ-վերջով հասնելու այդ հրաժարականին։ Մենք ամսի 20-ին, հենց մի անգամից ուզում եմ հայտարարեմ, արդեն ասել էին այստեղից, որ ամսի 20-ին մի րոպե մի վայրկյան։ Միջադեպ եղել է և լինելու է, Սյունեցի ԿՊԿ-ի պատգամավորը աշխատանք է տալիս, 4 զոհ ունենք, ասում է էլի լինելու է, ԿՊԿ-ը, Նիկոլականներն ասում են, բա էլա նորից կլինի, բա ոնց, Արցախը տվեք հագիստ վեր են գեք, Սյունեի բաներն էին ասում, չես այլանդակություն, ԿՊ-ն էր ասում, այլանդակն էր, այն այլանդակությունն ուր այն, Արսենյանը աղբը, հա, հիմա էլ ասում է, եղել է ու էլի է լինելու, սողելու եք, բա ոնց։ Հիմա մենք առընդհատ դա ասելով արդյունքի չենք հասնում, մենք բոլորս գալիս ենք մի րոպե, դրա համար եմ ասում, հիմա ասում ենք, որ մենք ամսի 20-ին բոլորի հրավիրում ենք ազատության հրապարակ, և դա մեկ նպատակ ունի, մենք ասում ենք, որ Արցախյան շարժումը, Արցախյան ազատագրական պայքարը չի ավարտվել, շարունակվում է, սա միանշանակ է, իսկ այն իշխանությունը, որը դրան դեմ է, ուրեմն պետք է հրաժարականի արժանանա, ուրիշ ոչինչ։ Եվ ընդհանրապես այն ինչ որ արվում է մեր երկիրը պետականությունը կործանելու ուղղությամբ, ինքը պետք է մերժվի այդ քաղաքականությունը։ Եվ դա գալիս է միայն նրանից, թե որքան մարդ դուրս կգա, չի նայում է, թե ինձ դուր է գալիս այս մարդը, թե դուր չի գալիս։ Մենք խոսում ենք մեր պետության ապագայի մասին։ Եվ մենք գալիս ենք ասելու, որ մենք մերժում ենք այսպիսի քաղաքականությունը։ Մենք մերժում ենք այդ համաձայնությունը, որը ինքը ունի Ալիևի հետ և նրա պահանջները կատարում է։ Համաձայնությունը չի բարձրացած, սա պարտվողականությունն է և այլն, այլն։ Նա նրա հետ է համաձայնվել, մեզ հետ չի համաձայնվում։ Գրողի ծոցը քո այդ 5 միլիարդը, այդ 5 միլիարդը, որ ծախում ես ամբողջ երկիրը։ Հարց ունես ինձ։ Ես չգիտեմ, եթե ես այսօր նստել ինչ-որ հանգիստ բան ասել, ես պիտի ասել, վարդենիստները վեր են կացել, մյուսներն էլ պիտի, մի նայեք, չկա առաջնորդ, չկա, սատկած են, այս երկիրը չունի առաջնորդ։ Ուրեմն առաջնորդի հարցը չի, եկեք մոլորության մեջ մի քցեք ժողովրդին, առաջնորդի խթիր չկա այստեղ։ Խոսքը գնում է նրա մասին, ազգը ուզում է ինքը իրան բրկի, թե ոչ։ Ուզում է, որ ինքը անպայման մեկը պետք է գնա իր ականջից բռնի բերի հասցնի տեղ, որ ինքը գա, ինքը հասկանում է, որ իր տոնը վտանգված է, ինքը հասկանում է, որ իր երեխաների ապագան վտանգված է, այնքան որ կարող է պատահի ստիպած լինեն այստեղից մազապուրց հեռանալ, կամ ընդհանրապես չկարողանան հեռանալ,
Ես է նպատակը Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Հիմա ունենք իշխանություն, որը չի կարողանում ապահովել մեր պետության անվտանգությունը։ Ուրեմն կնշանակի չի կարող պարտվող է, պարտվել է։ Մի ռոպե։ Ձախող է։ Այո, ասա ամեն ինչ ասել է։ Կապված եմ, չմոեմ։ Պարտվել է, ուրեմն ինքը պետք է կարողանար իր մեջ ուժ գտնել, եթե ուզում էր իհարկե։ Եվ հեռանար, որպեսզի այդ պարտվողի խարանը մեզ վրա չմնար։ Մեր ազգի վրա է, մեր պետության վրա է։ Ո՞վ է իրավջողում, որ հեռանա։ Ուրեմն, ես չգիտեմ ինքը ով է կառավարում։ Կարեք, ինձ համար դա հետաքրքիր չի։ Ինչո՞ւ ստիպելով հեռացնեն։ Մենք ասում ենք, որ դա կարողանել միայն ժողովուրդը։ Եվ եկեք հասկանանք, որ ժողովուրդը պետք է իսկապես դուրս գա, որ կարողանա պահանջի նրանից հրաժարական։ Ոչ ոք անհատ, անհատ ոչ մի բան չի կարողանալ։ Եվ սա է խնդիրը։ Մենք չենք ասում բռնություն, մենք չենք ասում որևէ այսպիսի կոչեր չենք անում, որովհետև դա մեր պետության համար նույնպես կործանարար է։ Մենք գտնում ենք, որ պետք է ժողովուրդը իր կամքով, այնպես ինչպես սրան բերեց իշխանության, նույն ձևով պետք է հեռացնի։ Պարոն Սարգսյան, եթե թշնամին եկել է, ասեք, մորթում է կոտան մեջ երեխա, ի՞նչ է նշանակում։ Հիմա ասեք, թշնամին կարող է մեկը հայ ազգանունը, մեկը հայ ազգանունը, մեկը թուրքի ազգի, ի՞նչ տարբերություն։ Հիմա մեկը նորից չսկսեց համանրադրական ճանապարհով չի։ Մենք համանրադրական ճանապարհի մասին չենք խոսում։ Չէ, հիմա կա։ Մենք խոսում ենք միասնության մասին։ Թշնամին կարող է ունենալ հայ ազգանուն, Հայաստանի ներսում։ Հասկացա։ Եվ անի ինչ որ անում է, արդեն 6 տարի։ Եվ դրա համար պետք է լինի ժողովրդի իր միասնական գործողությունը։ Եթե դա չի լինում, դուք ինչքան ուզում եք, այստեղից ներկայացրեք ձեր ասածները։ Ոչ մի բան չի նշանակում։ Մենք պետք է կարողանանք ժողովրդին հաստատենք, որ այս անխուսափելի է սպարտությունը, անխուսափելի է կործանումը։ Ինքը պետք է դա գիտակցի, հասկանա, դուրս գա։ Ու չպետք է ասի, թե ես սրան չեմ սիրում կամ նրան չեմ սիրում կամ սրան չեմ ուզում եւ այլն։ Այստեղ ձեր բոլորիս ամեն մեկիս ճակատագրի մասին է խոսքը։ Եվ սա իսկապես եկել ասել է, մենք ունենք արդեն հաստատելու ձեզ 100 պատճառ առնվազն, հա, որով մենք պահանջում ենք այդ հրաժարականը։ Եթե դուք կարող եք ավելացնել, ինչքան կուզենաք։ Ինչքան կուզենաք կարող եք ավելացնել այդ պատճառները, որովհետեւ մենք ընդամենը վերցել ենք այնքան, ինչքան որ ասենք հնարավոր էր։ Որովհետև այս 6 տարվա ընթացքում այս մարդիկ որևէ քայլ չեն արել, է որ իսկապես ցույց տան թե ռեալ հաջողությունը ստատիստիկայով են զբաղված։ Այսինքն իրանք ասում են, մենք այսքան աճ ունեցանք, մենք այսքան հարկեր ավելացրինք, այս տարի ինքանայրիկ, բայց փաստացի մեր ժողովուրդը ավելի վատ է ապրում, մեր ժողովուրդը անհամեմատ ավելի վտանգված է նրա ուրեմն կյանքը, քան 6 տարի առաջ։ Սա փաստ է։ Ուրեմն կնշանակի այդ խոսքերը ոչ մի բան նշանակություն չունեն։ Եվ այդ ամեն մի այդ իր այսպես կոչված հրապարակային ելույթը դա եւս մեկ անգամ հաստատում է, որ այս մարդը մանիպուլատոր է, այս մարդը ընդամենը պոպուլիստ է, այս մարդը ընդամենը զբաղված է նրանով, որ Հայաստանի ամբողջ ինչ որ հնարավոր է Հայաստանը կործանի։ Սա է հաստատում դա։ Կամ եթե դիտավորյալ չի անում, ուրեմն ագրագետ է։ Դա ոչ մի նշանակություն չունի, դիտավորյալ է, դիտավորյալ չի, մենք տեսնում ենք արդյունքը։ Եվ մենք տեսնում ենք, թե այդ հարևան կոչվածը, որը իբրտե, գիտեք ինչ, այդ տպավորությունն է, որ անընդհատ գնում է, սա չի կարողանում որոշի, սիրուհուդ ապրի, թե կնոջդ ապրի։ Մենք գնում ենք, ուրեմն, Ալիևին ինչ-որ խոստումներ տալիս, մենք տեսնում ենք, չէ, այնտեղ պետք է Ռուսաստանի հետ էլ հարաբերություններ չաստեն։ Հա, հետո էլ գնում ենք մի հատ Եվրոպայում, ասում ենք, մի հատ էլ ես այնտեղ, եւ այլն, այսպես քաղաքականություն չի լինում։ Պետության ղեկավարը պարտավոր է պատասխանատու լինել բոլոր իր որոշումների համար։ Պատասխանատու լինելուց բացի ինքը պետք է հեռանկարը տեսնի եւ հեռանկարի հետևանքները հասկանա։ Եթե այս ամենը չի կարողանում տեսնել, նա իրավունք չունի լինելու պետության ղեկավար։ Եվ իր հետ միասին բոլոր նրանք, ովքեր իր հետ համամիտ են, սկսած այսպես կոչված նախագահից, հա, դա անուննա, ազգային ժողովի նախագահից, էլի անուննա, եւ նրանց պատգամավորներից հրապուրվել են, հլը պատկերացնում եք, ինչ ջանասիրությամբ, ես այս ապայման ուզում եմ, որ ժողովուրդը մի հատ լսի, ինչ ջանասիրությամբ ընկան ազատելու նրա եղբոր կնոջը, Ալենի։ Այն տասնյակ մեր քաղաքական իսկապես բանտարկյալներին, բայց ինչու չկարողացաք չմտաք նրանց իր վիճակի մեջ, առողջականի, խեղճ Արմեն Գրիգորյանին սպանեցիք ուղղակի։ Այդ ո՞նց եղա։ Ես ժողովուրդը պետք է հասկանա, որ իրենք իրենց կաշվի մասին են միայն մտածում։ Որ իրենք միայն ու միայն մտածում, այս վիճակում
Եթե որ մենք անդադար ասենք, թե իբրեւ ֆինանսները չի բավարարում, որպեսզի մենք ավելի հզոր զենք ունենանք, ավելի, ես չգիտեմ, պաշտպանվածություն ուժեղացնենք, նրանք ամեն ամիսը մեկ, երկուսը, մի անգամ, երկու անգամ անդադար պարգևավճարներ են իրենց տալիս. Սա է քաղաքականությունը, թոշակառուին 3000 դրամ են տալիս, իրենց բիլոններ են տալիս. Սա է ժողովրդավարական, ուրեմն, կառավարությունը, սա է ընդհանրապես ժողովրդի մասին մտածող կառավարությունը. Հիմա ամենագլխավոր հարցը հետևյալն է. Օրեր կարող է լինեն, հաշված օրեր, որ թշնամին հիմա նախապատրաստվի, պատճառը անընդհատ կգտնի, որտեվ Սահել ասման նախադեպերը, միջադեպերը եղել են, ուրեմն կլինեն, կնշանակի, որ հիմա կբերի նոր հանգամանքներ, այսպես ասած, որ չես կատարում իմ ասածները, ես էլ պարտադիր գնալու եմ ուժով վերցնեմ դա։ Այ դու տեսար իմ վրա կրակեցիր։ Հա, հասարակ բանա, պրովոկացիա անելը, այնքան պարզ հասարակ բանա։ Ինչ են Տավուշի անունը տվել։ Ինչ են անկլավների մասին խոսում, սա էլ է անկլավների մասին խոսում։ Անկլավներ գաղափար չկա այլևս, երբևիցե չկա գաղափար անկլավների վերաբերյալ, որովհետև խորթային անգամ տարիներին այդ բոլոր գյուղերը եղել են Հայաստանի տարածքում, և սովետական միության փլուզումից հետո ավարտվել է այդ բոլոր մնացած այն ժամանակվա այսպես կոչված պայմանավորվածությունները չկան։ Ոնց եղավ, որ ինքը թույլ տվեց ադրբեջանական զորքը գա, մտնի, ուրեմն փակի մեր միջպետական ճանապարհը, ես անդադ դա ուզում եմ հատուկ շեշտեմ, Գորիս կապան, միջպետական, Իրանի հետ ճանապարհը, ինչ ծախսեր արեց, որպեսզի իբրև մի հատ ևս մի ճանապարհ կառուցվի, ինչի համար։ Դա միջպետական, մեր սովետական միության տարիների կառուցված ճանապարհն էր։ Ով էր նրան պարտադրում այդ տարածքը 21 կիլոմետրը հանձնել։ Ինքնակամ, ինքն ասել, այն բանի նման, աշակարություն մասն է։ Հա, չէ, ինքը սրա հրամանն է կատարել, վա, պարզա, որ նա էլ է ամենամեծ մեղքը, նրա վրա էլ է։ Բարի կենդանն է, ասպախ մեր ճանարիք ու յուրն ու բրիձը տար։ Մենակ ես մնամ։ Հա։ Մենակ ես մնամ իշխանության, ու ինչ որ պայմանավորվել ենք, ինչ տվել ես տանեմ։ Հիմա այս վերջի բոլոր իրադարձությունները ևս մեկ անգամ համոզում են, մենք այս մարդկանց ուղղել չենք կարող։ Այնտեղ իրանց այդ պատգամավոր կոչվածները, օլիգարխ կոչվածները, որոնք, չգիտեմ, երևի թե արդեն պայմանավորվածություն ունեն թուրքերի հետ, հավանաբար, որ իրանց իբր թե իրանց բիզնեսին ձեռք չեն տալու, մի կասեի թե ինչ են ցույց տալու իրենց, հա, հետո որ հանկարծ իսկապես գան, եթե մենք թույլ տանք։ Հիմա որ ասում են ցեղասպանություն, չես նաև դրա համար հաճակագիր փոխել, այսինքն իրենք ասում են չի եղել ցեղասպանություն, դա նշանակում է, որ պատահյալ նշանակում ցեղասպանություն չի եղել, դե բավարեն մարդը մեկը նստի ասի, հայկական չի եղել, Սյունիքը հայկական, Անջելա ջան, շատ մի հատ պարզ բարաձև ասում, մեռած պատմություն է մեր նախկին պատմությունը, դուք հասկանում եք ինչ ասում, մի լակոտ ուրիշ բառ չունեմ ասելու, որովհետև եթե դու մեռած պատմություն ես համարում քո հայրենիքի պատմությունը, դա նշանակում է դու առոչիչ ես ընդհանրապես, մանկուրտ ես, դու ով ես, եթե քո պատմությունը քեզ համար մեռած պատմություն է, այսինքն Էրեգվանը արդեն ցո մոռացանք, այսօրվանով ենք ապրում, մենակ այսօրվանով ես ապրում, իսկ այն անցյալը, որը քեզ կերտել է, քո ազգն է կերտել և պահպանել է ազգը, որպես ֆակտոր է պահպանել, հայ առաքելական եկեղեցին, որը ժամանակ առ ժամանակ փոխարինել է պետականության, ուրեմն, ինստիտուտները, այդ ամբողջը ձեզ համար բերած բան է։ Հիմա ցեղասպանությունից է հրաժարվում, եթե հրճակագիրը, ուրեմն, իրենց պատկերացման վերանա, որը Ադրբեջանն է պահանջում, ոնց որ հիմա այս մի արտաքին գործերի նախարար կոչվածը, որ իրավունքով հանել է ամբողջ իրակայքից, Արցախը արդեն Հայաստան չի եղել և Հայաստան չի, հայկական հող չի եղել, դուք տեսել եք, որ թուրքը հրաժարվի իր զավթած հողերից, տեսել եք տենց բան, իսկ մենք մեր ոչ թե զավթած, այլ ազատագրված հողը, ասպենք այրևս մերը չի, հանգարծ մեզ չասեք, մի մասնել նստած բան է անում, աշխատում է թե մի քանի 100 կամ հազարավոր 1000 արցախցիներին հետ տանենք, ուր ո՞նց տանեք հետ, տանեք այն ժամանակ, երբ որ դուք ազատագրած կունենաք այդ տարածքը, երբ որ նա նորից կվերականգնի իր սուբյեկտը, ուզում եմ, որպեսզի նորից և այն մանիպուլացիան, որ արեց էլի նորից Տելեգրաֆի այդ հարցազրույցում, իբր թե ուրեմն այդ Ալմաթի այսպես կոչված հրճակագիր, ես ուզում եմ անընդհատ ասել, այս մարդը ձեզ ստում է,
Ուրեմն տեսեք, փաստը, պատմական փաստը։ Ինքը իր բերանով ասում է. Արմատի, ուրեմն, այդ հրճակագիրը Հայաստանը վավերացրել է 92 թվականին, Ադրբեջանը վավերացրել է 93 թվականին։ Հիշեք, 1991 թվականին Ադրբեջանը օգոստոսի 39-ին իրեն հայտարարում է այլևս դեմոկրատական Ադրբեջանի իրավահաջորդ, այլ ոչ թե խորհրդային միության, եւ որի կազմում նա չի եղել ոչ Արցախ, ոչ Նախիջևան, բայց դրան գումարած ազգերի լիգան չի էլ ճանաչել նրան որպես պետություն, սա էլ է կարևորագույն փաստերից մեկը։ Ինչևէ, դա իրան վերցրել է 18-20 թվական, որի մեջ չեն եղել դրանք։ Հիմա Արցախը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որը ձևավորվել է բոլոր օրենքներին եւ սկզբունքներին համապատասխան միջազգային իրավունքի, դուրս է եկել Ադրբեջանի կազմից, դուրս է եկել, չխախտելով նրա տարածքային ամբողջականությունը, եւ դա եղել է մինչեւ Ալմատի այսպես կոչված հռչակագիրը։ Այսինքն, երբ որ այդ Ալմատի այսպես կոչված սահմանները իրենք ուզեցել են հաստատեն, այլևս դրա կազմում չի եղել Արցախի Հանրապետությունը։ Ուրեմն կնշանակի, այս մարդը ինչ որ ձևով ուզում է իրենի պրտե համոզի եւ ձեզ համոզի, ասում է, ախր Ալմատիում տենց բան է եղել։ Եղել է ընդամենը, ասում եմ, 93 թվականին է վավերացրել Ադրբեջանը։ Դե բա ինքն է տալիս։ Ինքն է նրան սովորեցնում։ Ինքը սովորեց, բայց այ մարդ, դու որ չգիտես, հա։ Դու չգիտես, ես քեզ ասեմ, դու արի ասա։ Այո, ես ամերիկի լոսա, էլի ասա։ Ասա, որ ստեղ թուրքեր են ապրել։ Են ապրել, ասա, էլի ինչ է քնել, էս խփի, կրակի, հացակի վերջ։ Մի օր էլ վերկացավ, ասեց, բա որ ադրբեջանցիներն էլ պահանջեին անկախություն Արցախին։ Արցախին։ Թերա, թերմիտ են անասունը, որ ասում է, բա դուք էլ ասում եք գնանք Բաքու թեյ խմենք։ Լավ, իբր լավ անում, էլի։ Այո։ Պասը տվել են Ալիևի, լավ անում, որ ասում կարելի է։ Բաքուն նույնպես հայկական է եղել իր սկզբնախբյուրում, Բաքու թագավորի անունն է գրում, ի դեպ ասած, եւ երկրորդը, անգամ խորթային տարիներին հայերի տոկոսը ավելին էր, քան ադրբեջանցիներին Բաքվում։ Եվ հայերը իրականում այն ցավոք սրտի այն ազգն ենք մենք, որ կառուցում ենք ու նվիրում ենք Թաշտամուն, այո։ Այո։ Ոնց որ հիմա, ոնց որ Ստամբուլը, ոնց որ Արցախում, եթե դու գիտեիր, որ դու Արցախը քոնը չի, հլա եկեք պյատ պարս բան, օրինակ, փաստ բերենք։ Եթե դու գիտեիր, չէ, հլա թողնենք, դու գիտեիր, որ Արցախը քոնը չի, այդ ուր էիր բյուջեից անընդհատ տալիս գումարներ, որ այդեղ բնականաբար շինարարություն լինի, ինչի համար էիր տալիս բա։ Բա դու գիտեիր, որ Արցախը Ադրբեջան է, որ դու ուշ թե շուտ պետք է հանձնես։ Դե, այո, տենց էլ եղա։ Նշանակում Ալիևին ա տվել է։ Տենց էլ եղա, մեր բարերարները, ի դեպ ասած, հայ բարերարները այնտեղ հարյուրավոր տներ կառուցեցին։ Պատերազմից հետո։ Հիանալի տներ, այո, 21 տվից հետո, 20 տվից հետո, 20։ Եվ այնտեղ բոլորը կահավորված, Էվալավի չի թողեց։ Ինչ Ալիևի ինչ ստացավ դիմաց։ Ինչ ստացավ է 5 միլիարդի դիմացից։ Մեկ այլ մանիպուլյացիա, այսպեսի կարծիք կա պարոն Սարգսյան, որ ինքը այդ հարցազրույցի ժամանակ հերթական մանիպուլյացիան է անում եւ հիմարացնում Ռուսաստանի պաշտպանության, ասելով որ չէ, մենք չենք պատրաստվում ՆԱՏՕ գնալ, ըստ էության ասում են փափը բարձ է դնում ռուսների գլխի տակ, որպիսի սահուն կերպով կարողանա սահմանադրության հարցը հռչակագրի հարցը լուծել, իսկ այդ հարցը լուծելով սա կարևոր կետերից մեկն է համարվում են այն, որ ինքը այստեղից հանելու է ռուսական վազաները։ Դե մի քանի տարի էլ կշահի, ռուսները կասեն, դե լավ, հիմա մեր ոտքի տակ վազը զողշում է, ինձներ կմտածի ու կպահեն, բայց իրականում են հրեշավոր բանը, ինչ ինքը արեց Արցախի գլխին, հա, ասում է, թվում էր, թե դե արդեն խելոքացել է, նոյեմբերի 9-ի պայմանագիրը կնքեցել, ոչինչ չի անի, մինչդեռ մենք տեսանք, որ շատ լավ է կարողացավ, հիմա նույն բանը անելու է Հայաստանի գլխին։ Հիմա տեսեք, այսպես կոչված խորամանկություն է այս անձի։ Ուրեմն մենք ասում եմ, մենք ՆԱՏՕ չենք գնում, որովհետև առաջին հերթին սկսենք նրանից, որ ՆԱՏՕ-ն չի ընդունում այսպիսի պետությունների իր կազմի մեջ, որոնք ունեն տարածքային վեճեր հարևանների հետ, որոնք դեռ հակամարտության մեջ են եւ այլն, այդ ինքնին։ Բացի դրանից, ՆԱՏՕ-ն չի վերցնի, որովհետև ունի Թուրքիա։ Ունի այստեղ իր ամենակարևոր, ուրեմն, գործող անձը, որը ներկայացնում է բոլոր շահերը արևմուտքի, եւ ինքը իր սեփական ծրագիրն էլ է իրականացնում։ Հայաստանի պատճառով Թուրքիայի հետ ոչ ոք չի գնալու արճակատ բան, սա մեկ։ Երկրորդը,
Ինչ է ասում, ինքը հասկանում է, որ... Ինքը շատ լավ հասկանում է, որ այսօր Ռուսաստան, այսօր, հենց այս պահին, օրինակ ԵԱՏՄ-ից դուրս գալ չի կարելի, ինչու, որովհետև ամբողջովին մեր առևտուրը դեղ զարգանում է, մենք ընդեղից շահույթներ ենք ստանում եւ այլ եւ այլն, փոխարինելու բան չունի, հենց որ է դրանից հրաժարվեց, հանգած ռուսները գազի վինտիլը փակեցին, ինչ ա լինելու, հա? Ուրեմն կնշանակի էլի նորից իրա մաշկի համար այս ամբողջանը, որպեսզի հանգած այս իրավիճակ չլինի, իրեն ստեղից չվռնեն. Երկրորդ հանգամանքը, ինքը ավելացիցաղելին դա էր, ասում է, նա հարց է տալիս թրտակից, ասում է, բա որ Պուտինը հիմա գա, դուք նրան ձերբակալելու եք, սա շատ է, այսպես ասաց է տարգրականը, ուրեմն ընգավ չգիտեմ ուր եվ այլն, եվ ասում է, դե Պուտինը ասեք որպես նախագահ ունի իրան ձերմխելության իրավունքը, հետո ինքը չգիտեմ անվտանգությունը եւ այլ եւ այլն, բայց այդ հարցը որոշվում է ոստիկանությունը, այսինքն դու արի մի ասա, դու ում ես հիմարի տեղ դրել, այդ ինչ մանիպուլյացիաներ ես ուզում անես, որի պտես ստացվի, որին շատ ավ, շատ ավ, բայց հարցը նրանում է, որ ես ամբողջը ես կրկնում եմ, մենք պետք է որոշենք մեր ճակատագիրը։ Ժողովուրդ ջան, չի կարելի անընդհատ մտածել, թե հեսա քերրին կգա կամ այն մեի տեղից այն արևուտքից մեկը կբերի կամ այստեղից հյուսիսից կգա եւ այլ։ Չի լինելու այդպիսի բան։ Մենք ինքներս պետք է կարողանանք մեր ճակատագիրը վայելենք։ Որովհետեւ այս պահին դու անընդհատ, եթե որևէ առ ոչինչ ես, դու եթե սուբյեկտ ես, դու օբյեկտ ես այսօր, ինքնին հասկանալի է, Կորեայի գլխի, ոնց էին ասում, որպի գլխի վրա ամեն տեսակի էքսպերիմենտ կանեն։ Հիմա կամ մենք համախմբում ենք, կամ մենք կարողանում ենք իսկապես ձևավորել մեր ազգային մտածելակերպով, գաղափարախոսության հիման վրա, մեր ազգային արժեքների հիման վրա նոր իշխանություն, հատ թող լինելու է դա իրականում ժամանակավոր այս պայմաններում, որը կարողանալու է հակաճգնաժամային մի ծրագիր իրականացնել, որից հետո նոր կգան ընտրությունների ժամը եւ այն ժամանակ արդեն կորոշվի, թե որ բայց առաջին հերթին միավորվել եւ վռնդել։ Դե բա դրամա ասել են խոսքը, բայց ես որ ասում կառավարություն ձևավորելը դա ի՞նչ է նշանակում։ 4:30 օպերայի Բաքու հարավակեն հրավիրել ազատության հրապարակում կազմակերպիչներից մեկը Արամ Գասպարի Սարգսյանն է, միասին շարժումով, կարծում եմ բոլոր դիմադիրներն էլ հրավիրված են։ Բոլորին, մենք որ ասում ենք միասին, դա նշանակում է միասին։ Ներկայ են լինելու, չգիտեմ։ Եվ ամբողջ խնդիրը նաև, որ մենք, այո, մենք ներկայացնելու ենք, թե վերջիվերջով որն է հիմնական բոլոր այն պատճառաբանությունները, չնայած բոլորս լավ գիտենք, բայց մենք դա ուղղակի ձևավորել ենք որպես բրոշուր, որպես միայն պիսի միասնություն, որտեղ ներկայացված է։ 20-ը մենք անպայման ուրբաթորը 2-7 օրը, գուցե նաև հենց այդ օրն էլ, հա։ Մենք ուրբաթորը ասուլիս ենք հրավիրելու, 2-7 օրը նորից, այո, լրատվամիջոցներին, այո։ Ինչ վերաբերում է այսօրվա ցավալի դեպքերին, ես ողբերգական, ամեն անգամ ցավակցություն հայտնելով մեր զոհված երեխաների ծնողներին, սա արդեն սա շատ վատ բան է։ Սա շատ Նիկոլյանին, հերացրեք Նիկոլին, որ էլ մարդ չմեռնի, որ էլ հայրենիք չտանք, որ էլ տարածք չհանձնեք, չեք հերացնի հիմա։ Ես ամեն ինչը շարունակում եմ։ Ստեղ միակ բանը, որը որ ահա եւ վախը պետք է ունենա թշնամին, քեզնից պետք է ինքը այդ վախը իր մեջ անընդհատ ունենա։ Եթե չունեցավ, անընդհատ շարունակելու է այս գործողությունները, շարունակելու է եւ գալու է ասնի իր նպատակին, որովհետեւ ունի թուլակազմ մի իշխանություն Հայաստանում, որը ինքը իրան չի կարողանում պաշտպանի, ինքը վախից չի կարողանում ոչ մի գործողություն անի։ Շնորհակալություն, կսպասենք հանրահավաքին, մինչ այդ կհանդիպենք, մենք հիմա շարունակում ենք ուղի եթերի գրաֆիկով աշխատել, ձեզ շնորհակալություն, քիչ մի քանի րոպեից մեզ կմիանաք։